Խելոքա, հա։ Շատ։ Մատվեյն է, Աննայի եւ Անդրեի առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, յոթերորդ, ութերորդ, իններորդ երեխան։ Մեկ-մեկ ասում են 9 երեխա, մենք ասենք մտա, ես 9 երեխա։ Հա, իրոք ես 9 երեխա ունեմ, մի արդեն։ Ինները ձեզ չեք հավատում։ Այո, այո։ Մեծը 17 տարեկան է, փոքրը մի քանի օր առաջ է ծնվել։ Ես էլ եմ խառնում։ Ծննդյան տարեթվերն ու օրերը խառնում է հայրիկը։ Կարևորը, լավ հիշում է մայրիկը։ Ալեքսեյ, ապրիլի 26-ին 2006 թիվ։ Ասում են, իրենց երեխաներից որևէ մեկի ծննդյան օրը հենց այնպես չի անցնում, նշում են, շնորհավորում, հատկապես որ նվագախում երջախումբը, ինչպես ասում են, տնից է։ Որ ձեզ կար ժամանակ, որ ամուսնացած չէին, երբ որ ասեին, դուք 9 երեխա եք ունենալու։ Չէ, ես չէի հավատա։ Ես որ ամուսնացել եմ, ես միշտ ասել եմ 2 կամ 3 երեխա, սկզբից տենց էի մտածում, բայց հետո չգիտեմ, ինձ ստացվեց, որ… Ստացվեց այնպես, որ հիմա 10-ը, 11-ը, 12-ն էլ կունենա, այնքան, որքան Աստված տա։ Ամեն երեխու հետ իր զգացմունքը, ոնց են ասում են, ուղարկում է, իր Աստծո օրհնությունը ամեն երեխու վրա կա։ Հեշտ չէ երեք սենյականոց բնակարանում 9 երեխա մեծացնել։ Մենք ապրել ենք առաջ թաղամաս ծնողների հետ էինք ապրել, հիմա տեղափոխվել են մեր բնակարանը։ Նոր եք ստացել, սա կարելի է։ Չէ, մենք առել ենք, կարելի ասել, բանկով վերցրել ենք, կամաց-կամաց փակել ենք հիփոթեքով, դաժե փարոս չենք ստանում, հույսը դնում ենք Աստծո վրա ու մեր վրա։ Վերելակներ է տեղադրում Անդրեյը, շինարական այս կամ այն գործն անում, սեփական հող ունի, դրա վրա մեծ տուն կառուցելու երազանք, որ կամաց-կամաց իրականություն է դարձնում։ Իմ ուժերով արդեն սկսել եմ դա անելը, միջև բանկը եթե կտա գումար, 9 երեխու համար 74 քառակուսին, 3 սենյականով շատ փոքր է ալի։ Կինը չի էլ հասցնի աշխատել, տանն արդեն իսկ այնպիսի աշխատանք ունի, որն ամենաբարդն է։ 9 երեխայի մամայություն անել, 11 հոգանոց ընտանիքի տնտեսություն վարել, ասում է, դժվար է, բայց իրենն է, իր հոգունը, սրտինն ու մտքինը, ամենահաճելին։ Երբեք չեք ունենում այն ցանկությունը, վայ թող եմ գնամ մի անմարդաբնակ կղզի, մելակ մնամ, գժանամ։ Ուջի, ես չեմ կարա առանց երեխաների, մենք մի քանի օրով, որ դուրս ենք եկել Հայաստանից ամուսնուս հետ, ես արդեն չէի դիմանում։ Զարմանում եմ, ավելի քան 1 ժամ տևած նկարահանման ընթացքում, թեկուզ մի պահ, թեկուզ չնչին, աղմուկ չլսվեց, այս տանը 9 երեխա կա, այսինչ հրաշք է։ Լինում է չեն լսում, լինում է լսում են տենց։ Տան ավակ տղան անկեղծ է, չկատում, որտեղ բարձր ձայն չլսվի, ուղղակի իրենց տունը լավ տուն է, տան խնդիրը տանն էլ մնում է, խնդիրները միասին լուծում են, անհետացնում։ Այդպես է լինում, երբ տրամադրված ես, որ ամեն բան լավ է լինելու։ Ո՞վ է ամենաշատը փոքրիկին պահում։ Ես։ Հիմա մաման ասում է, գուցե ունենաք 10-րդը, 11-ը, 12-ը եւ այդպես շարունակ։ Դու այդ մամայի լուրին ո՞նց ես արձագանքում։ Դե ես ես կուզենայի էլի, որ երեխա լիներ մեր ընտանիքում։ Ոչինչ, որ քեզ են տանջելու։ Ոչինչ։ Կիստանովները ռուսներ են։ Անդրեին ու Աննան Հայաստանում են ծնվել, ուզում են զավակները պիտանի մարդ դառնան Հայաստանի համար։ Արփիս Քեսյան, Աշոտ Մնոյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։